Սեփական հողամշակելը բերում է կայուն եկամուտ։ Ահա այս սկզբունքով առաջնորդվելով է, որ գյուղացիները մեծ գոհունակությամբ են մասնակցում պետության կողմից իրականացվող ծրագրին, որի նպատակն է որևէ կերպ սատար կանգնել հայ գյուղացուն, սեզոնային զբաղվածությունը խթանելու և օրվա հացը վաստակելու հարցում։ Մեծ ոգևորություն, նպատակը գյուղատնտեսական, կաշխատենք այդ նույն դրամական պարգևները կարելի է տենց ասած օգտագործել ճիշտ նպատակին, գյուղատնտեսությունը մի փոքր մեր տնտեսության մեջ զարգացնելու համար։ Սրանից 3 տարի առաջ ժողովրդը գալիս էին հո հրաժարվում էին խոթարկից, ասում են չենք ուզում, չեն կարում, չենք դիջվեր, հա համա անցած տարվանից հələ մի մարդ եկել չի, որ ասում է հրաժարվում, նաբար ոտ ուզում են, ասում է թա իմ խոթարկը քիչ արել, հիմի շատ գիրեցեք։ 3 տարվա պատմություն ունեցող այս ծրագիրն ընդգրկում է 7-ից ավելի համայնքներ և շարունակական բնույթ է կրելու։ Ազնվածոր համայնքում ծրագրից հասցրել են օգտվել։ Համայնքապետարանի կողմից ընտրվել են այն գյուղացիներն, ովքեր ամենից շատ ունեն ծրագրից օգտվելու կարիք։ Բնակչությունը համայնքի տեղի կասելա նախ զբաղվածության կենտրոնի, Վանաձորի տարածքային զբաղվածության կենտրոնի միջոցով, ով կազմակերպել էր հանդիպում համայնքի ղեկավարների հետ, որոնք իրենց հերթին տեղեկացրել են համայնքի բնակիչներին։ Միջայլոց ասեմ, տարիներ առաջ, 3-4 տարի առաջ, տարեկան մեծ թվով մարդիկ հրաժարվում էին խոթարկներից, այսինքն որի արդյունքում խոթարկները դառնում էին համայնքային սեփականություն, բայց արդեն 2 տարի է որևէ դեպք չի գրանցվել, որ համայնքի որևէ բնակիչ հրաժարվի խոթարկից, այսինքն ծրագիրը նպաստում է, որպեսզի մարդիկ օգտագործեն իրենց հողը։ Համատեղ աշխատանքը հենց իրանց որոշումն է, Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումն է սեզոնային զբաղվածության խթանման ծրագրերի շրջանակներում այս աշխատանքը իրականացնել։ Արդեն իսկ թվերից երևում է, որ գյուղացիները գոհեն, որովհետև եթե նորից նայենք ներգրավվածությունը, ապա կարելի ասել, որ բավականին աշխուժացել է իրավիճակը, և կարծում եմ, որ 2017 թվականին այս 140 թիվը կդառնա ավելի մեծ թիվ, մոտավորապես կկազմի 180-190 մինչև 200 կավելանա թիվը, և կարծում եմ, որ նաև համայնքներին թիվը կշատանա։ Հողի հետ ամեն օր կռիվ տվող գյուղացուն սահերթական օգնությունն է սեփական հողից առավելագույն բարի կստանալու բարձ ճանապարհին։ Անժելա Սարգսյան, Մարիամ Գալոյան, Վանաձոր հեռուստաընկերություն, Լուրեր, Ազնվածոր։